Հաջորդ խումբը դրանք հակահիստամինային դեղորայքն են, H1 բլոկատորները, որոնք նվազեցնում են ալերգիաները, այո, եւ նորից հիմա մենք սեզոնային ալերգիաների մեծ բռնկում ունենք, գիտենք, հա, սեզոնային պոլիպոզներ, ռինիտներ եւ այլ, եւ բոլոր մեր բուժառուները ինքնուրույն բարձրացնում են դոզաները, եթե անգամ իրանք խմում են, սկսում են ավելացնել դոզաները եւ հետո արդեն ունենում են որոշ խնդիրներ սեռական առողջության հետ կապված։ Եվս այդ ուզում եմ ասել, որ նորից դոզան բարձրացնելու համար էլ պետք է անպայման խորհրդակցել, որտեղ հակահիստամինային դեղորայքները այդքան անվնաս չեն եւ ոչ միայն սեռական առողջության համար։ Ինքնուրույն դեղորայքի դոզաչափերը բարձրացնելու համար պետք է անպայման խորհրդակցել։ Եվ դրանք հայտնի են որպես եւ լիբիդոն ընկճող դեղամիջոց, ցանկությունը, հակումը, այո, նվազում է, տղամարդիկ նկատում են պոտենցիայի խանգարում, կանայք նաեւ ժամանակի ընթացքում նկատում են որոշակի պասիվություն,